ուշացա։ Չհասցրեցի ասեմ քեզ, թե որքան եմ սիրում։ Այս աղջիկս ոչ մի կերպ չի ուզում ես հեռախոսը վերցնի։ Զանգերը գնում են ու ինքը չի պատասխանում։ Այս տղեն է պատժել իրան։ Ոչ ոքին չի մեղադրի։ Պապ, մաման իմ հետ ա եղել։ Իա տղու հետ ա եղել։ Ինչ պրոբլեմ կա։ Վիվիանս յուրահատուկ կին ա։ Ու ես շնորհակալ եմ Աստծուց, որ հենց ինքն ա ինձ բաժին հասել։ Ինքն էլ պիտի շնորհակալ լինի, որովհետև քիչ տղամարդիկ կան, ովքեր իրենց կանանց մասին այսպես են արտահայտվում։ Զգուշացնում եմ, դուռը կջարդեմ, եթե չբացես։ Մա։ Այսօր Սոֆյան հաղորդմանը հյուրալինելու։ Դե միասը բալետ անենք։ Կամ դուռը բացել ես տալիս, ու մենք սրան ասում ենք այն ինչ որ մենք ուզում ենք ասել, կամ ես ամեն ինչ անում եմ, որ մորը տեղափոխեն հոգեբուժարան։ Բայց եթե խնդիր կա, այդ խնդիրը կարելի է լուծել, չէ՞։ Ոչ թե ծածկել, կոծկել։ Լուծումը մեկն է։ Քաթուլի մահը։ Նույն սիրուն ա մամ Սոֆյան։ Եթե երկու երաժշտությունը լինում ա իրենց ապրելակերպը, մտածողություն։ Սոֆյաս ինչ-որ դուրս չի գալիս, ես ինչա կատարում։ Բայց ինձ հանդիպում։ Սոֆյա, Սոֆյա։ Երեխես ինչ եղավ։ Վեր կաց, ասում եմ, դեռ պիտի պատասխան տաս ինձ քո հարստերի համար։ Բայց ես գլուխը ջարդում ուզում եմ հասկանալ։ Դու լուրջ հիվանդես, թե դերասանություն ես անում, որ տնից չհանա։ Ինչ ես անում։ Լոլա, դու գնացել ես տեղից։ Ես խիստ նորից եկել։ Արջևում դեռ շատ լավ եթերներ ունենալ։ Բայց առաջին եթերը միշտ կհիշեմ։ Ինչ հարավերության մեջ են եղել նրանք։ Լոլան բոլոր տղամարդկանց հետ գործնական հարաբերությունների մեջ էր։ Դուք մեզ հետ ոստիկանություն պետք է գաք։ Նրան հատիկ այսօր Armenia TV-ի եթերում։